Կանանց միամսյակին նվիրված միջոցառումները մայրաքաղաքում եզրափակվեցին մայրության և գեղեցկության տոնի օրը։ Մայրաքաղաքի բնակչուհիներին, ինչպես նաև Երևան այցելող կանանց, քաղաքամայրը շնորհավորեց արդեն ավանդական դարձած անակնկալներով։ Մեկնարկը Զվարթնոց օդանավակայանում էր։ Քաղաքապետի անունից ծաղիկներ ու բացիկներ փոխանցվեցին ոչ միայն Երևան ժամանող, այլև իրենց հյուրերին ու հարազատներին դիմավորող կանանց ու աղջիկներին։ Մեզ անակնկալ էր։ Չէի սպասում անակնկալ էր, շատ շնորհակալ եմ։ Շատ հաճելի էր, շատ շնորհակալ եմ։ Very surprised, thank you. Ապրիլի 7-ին տոնական անցուդարձը նաև մայրաքաղաքի փողոցներում էր, այգիներում ու պուրակներում, և դժվար էր հանդիպել անցորդ որևէ կնոջ առանց ժպտադեմ հայացքի ու խորհրդանշական վարդի։ Երևանի քաղաքապետը շնորհակալում է ձեր ապրիլի 7-ին նմանապես քաղաքապետարանին մեր կողմից։ Մեծ շնորհակալություն, ուրախացություն ադարձում ես կանանց։ Շատ գեղեցիկ անակնկալ է։ Մարտի 8-ին էլ են նման նվերմատուս է, անչափ շնորհակալ են Երևանի քաղաքապետարանին և իհարկե այն անձանց, ովքեր բաժանում են, իրենք շատ մեծ գործ են կատարում, անչափ շնորհակալ ենք բոլորից։ Շատ շնորհակալություն անակնկալի համար։ Շատ ուրախ եմ, շատ։ Տոնական ծաղիկներով տոնական եմ, իր տրամադրությունը։ Թորնիկիս հետ ման են գալիս, ուրախանում, զվարթանում են։ Կանանք շատ կարևոր են իր երկրի, քաղաքի, հայրենիքի համար։ Զգում ենք մեզ գնահատված և շատ ուրախ ենք և շատ շնորհակալ մեր քաղաքապետին։ Մայրության և գեղեցկության տոնի արդիվ արդեն ավանդական է դարձել Երևանի քաղաքապետի տիկին Գոհար Մարգարյանի այցելությունը մայրացած կանանց։ Շնորհավորում եմ մայրության գեղեցկության տոնի կապակցությամբ և այս հրաշքի կապակցությամբ։ Շնորհակալ ենք։ Այս տարի մեծ պատգամ ունի ամեն մի երեխայի ծնունդը, դա արդեն մեծ նվեր է հայ ազգին։ Շնորհակալ ենք։ Չնեն թող պահապան լինի ձեր խաչատուրին, երջանիկ մանկություն եմ մաղթում։ Երևանի քաղաքապետի տիկնոջ հետ ծննդատներ էին այցելել նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ Հերմինե Նախտալյանը, պատգամավորներ, Երևանի ավականու անդամ Նաիրանա Հապետյանը, քաղաքապետարանի աշխատակազմի ներկայացուցիչներ։ Շնորհավորանքներ ու նվերներ փոխանցվեցին նաև մայրաքաղաքում բնակվող բազմազավակ մայրերին։ Մայրության տոնին ծնելիության խրախուսման նպատակով մինչև 1 տարեկան նորածին ունեցող Երևանաբնակ 100 ընտանիք քաղաքապետարանից այդ օրն աջակցություն ստացավ։ Ակցիայում ի դեպներ արված էին նաև մայրաքաղաքում բնակվող սիրիահայ ընտանիքներ։ Աշխատանքային օրը աշխատավայր կամ այլ գործերով իրենց մեքենաներով շտապող կանանց լուսացույցի կարմիր ազդանշանը քաղաքապետի կողմից շնորհավորական բացիկների ու վարդերի տեսքով հաճելի անակնկալ պարգևեց։ Տրամադրվեցինք արդեն, որ այսօր տոն է։ Շատ հաճելի անակնկալ էր, շատ շնորհակալություն։ Մայրության և գեղեցկության օրը նաև մետրոյում էր, արագասլացներում երևանյան ֆոլկլոր էր ու սերենադներ։ Ապրիլի 7-ի խորհուրդը մայրաքաղաքում փոխանցվեց նաև շրջող տոնականորեն ձևավորված ձիակարգերից։ Երևանի քաղաքապետի նախաձեռնությամբ ապրիլի 7-ին ևս 1 ու արդեն ավանդական դարձած նվեր մատուցվեց։ Մայրության և գեղեցկության օրը վերագործարկվեցին մայրաքաղաքի շատրվանները։
շատ հաճելի է եւ գեղեցիկ։ Մենք շատ ուրախ ենք, որ ունենք նման քաղաքապետ, որ հոգում է մեր բոլոր քաղաքացիների մանավանդ այսօր այդ գեղեցիկ օրվա կապակցությամբ մեր բոլոր մայրերի համար։ Շատ ուրախ ենք եւս բոլոր մայրերին շնորհավոր։ Ազատության հրապարակում օթապարիկով նվեր թրիչքի եւ անմոռանալի զգացողություններ ապրելու ջերմ ու սիրելի Երևանը բարձրից տեսնելու հնարավորություններ ստեղծվել։ Թրիչքից հետո բոլոր կանայք եւ աղջիկները ծաղիկներ ու տոնական շնորհավորական բացիկներ ստացան։ Ապրում եմ արտասահմանում, հյուրընկալում եմ ու շատ-շատ հաճելի սյուրպրիզ է։ Կողքով անցնում էինք ու տեսանք, մտածեցինք, չի լինի բաց թողնենք սենց առիթը։ Շատ-շատ ուրախ ենք, որ նման բաներ են կազմակերպվում, շատ հաճելի էր, էքստրիմ, այն ինչը մենք շատ ենք սիրում, շատ-շատ լավ էր, մերսի շատ։ Իրոք շնորհակալություն կազմակերպիչներին։ Անակնկալ էր մեծ։ Հրաշալի մտահղացում էր։ Շատերը իրոք երազանք ունեին օթապարիկ նստել, որ շատերի երազանքը կատացավ, հանձինս իմ օրինակով։ Երաժշտական տարբեր ոճերի սիրահարները գտան իրենց անկյուն համերգային բացօթյա բեմերի շուրջ։ Կարապի լճի տարածքում բարդերի ակումբի անդամները հեղինակային երգի երեկոյի էին հրավիրում, Շառլ Ազնավուրի անվան հրապարակում էլ կանանց ու աղջիկներին նվիրված երևանյան ռիթմեր էին համեմված հայ դասականների ստեղծագործություններով։ Վայելում ենք։ Քաղաքը ավելի գունավորվում է։ Հաճելի է։ Շնորհակալություն ենք հայտնում քաղաքապետարանին եւ բոլոր այն մարդկանց, ովքեր կազմակերպում են այս համերգները։ Մայրության եւ գեղեցկության տոնին նվիրված միջոցառումները վարչական շրջաններում շարունակվեցին մինչ ուշ երեկո։ Աջապնյակցիների ու ոչ միայն նրանց կողմից արդեն սիրելի դարձած այս զբոսայգում օրվա ավարտին իրենց հանգիստ վայելող երևանցի կանանց ջազային տրամադրություն էր սպասում։ Հաճելի երեկո է, կանանային տրամադրություն։ Ջազ շատ եմ սիրում, այն ինչ որ տեսել եմ, հասցրել եմ զգամ, շատ հաճելի է։ Երեխաներն են ուրախանում մենք եք։ Քեզ հիշում եմ որպես հետարում եմ։ Շատ շնորհակալ ենք քաղաքապետարանին այսպիսի գեղեցիկ տոն կազմակերպելու համար։ Տոնական միամսյակն ամփոփվեց օրվա երևանյան հիշողություններով։